Ողջույն։ Այսօր ադրբեջանական լրահոսի առաջատար քպական Ալեն Սիմոնյանն էր։ Միլիմեջլիսի падգամավորներ են ելույթ ունեցել Արցախի մասին։ Նրանց խոսքը, սակայն, այնքան լայք չի հավաքել ադրբեջանական մեդիատիրույթում, որքան Ալեն Սիմոնյանի խոսքերը, թե պետք է լուծարել Արցախի ներկայացուցչությունը Հայաստանում, Արցախի նախագահ գոյություն չունի եւ այլն։ Իրեն չեմ անդրադառնա։ Իր տեսանյութերի տակ այսօրվա մեկնաբանությունները շատ ավելի տեղին բառապաշարով են, քան ինձ հնարավորություն կտար եթերը։ Այդ մարդուն ընդամենը կարելի է խորտալ, քիչ խոսել եւ շատ աշխատել հերթական անշարժ գույքի ձեռքբերման վրա։ Այսօրվա իմ թեման մեր երկրում մայրաքաղաքից մինչ հեռավոր գյուղեր տիրող կրիմինալ իրավիճակն է։ Ամեն օր այս պատկերն է։ Կտրած ծակած վերքով Բերթի հիվանդանոցի տեղափոխվել 19-ամյա զինծառայող, Կոտայքում ռեստորանում դանակահարություն է եղել, Սևանակղզում եւս անչափահասներ բեսետկայում վիճել են դանակահարել, Երևանում հրազենային վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել 29-ամյա տղամարդ, Բաղրամյան պողոտայում անչափահասները վիճել են դանակահարել, Կրակոցներ Թլիկ գյուղում 3 հոգի տեղափոխվել է հիվանդանոց, Վեդու ավականու անդամը խնջույքի ժամանակ կրակել է, Կրակոցներ Արինջ գյուղում կան վիրավորներ, Գորիսում վեճի ժամանակ 20-ամյա երիտասարդը 4 կրակոց է արձակել, Կրակոց ավտոկանման պատճառով եւ այլն երկար կարելի է կարդալ։ 2 տարի է հրավարությունները արգելել են Սուրմալուի Փայթյունի պատճառով ու լսվում են միայն կրակոցի ձայներ։ Պատերազմի ընթացքում Արցախում երևի այդքան կրակոց չի հնչել, որքան կրակոց հնչել է Հայաստանում վերջին 2 տարում։ Այսպիսի բան կարող է լինել միայն ոստիկանություն չունեցող երկրում։ Սեպտեմբերի 7-ին, ինչպես ոստիկանության հաղորդագրությունից ենք իմանում, ոստիկանները տեղեկանում են, որ Արմավիրի մարզի Նալբանդյան համայնքի 41-ամյա բնակիչ Մանուկ Մարկարյանը իր մոտ պահում է հրազեն։ Մարզի օպերլիազորն ու թաղայինը գնում են բռնելու։ Կրակում է Օպերլիազոր հայրապետ Ստեփանյանը զոհվում է, թաղային Արթուր Այվազյանը վիրավորվում։ Վերջին անգամ երբ է հիշում ոստիկանի մասնակցությամբ այսպիսի միջադեպ։ ՊՊՑ գնդից հետո, երբ ոստիկաններ զոհվեցին, երևի մեկ էլ սա էր։ Սրանցորոք ոստիկանների մասնակցության միջադեպերը անընդհատ են։ Այն օր իմացանք, որ Աբովյանի ու Գառնու ոստիկանապետերին էին ծեցել։ Դրանից առաջ Կոտայքի վարչություն մտել էր օտարերկրացին ոստիկանի զենք խլել, կրակել։ Այն որ անընդհատ ահազանգում ենք, որ երկրում ամենաթողություն է, ոստիկանությունն էլ անտարբեր է, այս սրան է բերում։ Գաղտնիք չէ, որ իշխանության, հետևաբար ոստիկանության ղեկավարության ուշքու միտքը ընդդիմադիրներն են։ Ամեն բողոքի ցույցին 1000 տեսակի ոստիկան է մասնակցում։ Այնինչ հանցագործություններն ու բանդաները անշեղորեն աճում են։ Հատուկ պատրաստված ջոկատները գնում են ազգային ժողովում Նիկոլին պաշտպանելու անհասկանալի է թե ումից։ Իսկ հանցագործի վրա ուղարկում են օպերլիազոր ու թաղային տեսուչի։ Ոստիկանությունը 30 նռնակ է նետում լրագրողների ու միտինգ անող քաղաքացիների վրա։ Իսկ զինված հանցագործին գնում են բռնելու ռակատկայով։ Հունիսի 12-ին Նիկոլի հրաժարականը պահանջողների վրա ոստիկանությունը զարյա 3 տիպի բազմաթիվ լուսաձայնային նռնակներ էր նետում։ Քաղաքացու դաստակ պոկում։ Այն դեպքում, երբ այդ նռնակը նախատեսված է զինված հանցագործի ճնշելու և բռնելու համար։ Վահե Ղազարյանի ոստիկանությունը նռնակը նետում է լրագրողների ու քաղաքացիների վրա, իսկ Մահակով գնում է զինված հանցագործ բռնելու։ Այդ զարյա նռնակները պինդ պահեք, հələ բողոքի ակցիաներ են սպասվում, պետք կան։ Դրա համար էլ ներքին գործերի նախարարությունը անվանում են ընդդիմության դեմ պայքարի կոմիտե։ Կառավարության դիմաց ակցիանող 3 հոգու դիմաց կանգնում է տարբեր զենքերով զինված մի քանի ավտոբուս ոստիկան, բերման ենթարկելու մեքենաներ եւ այլն։ Իսկ զինված հանցագործի դիմաց 1 օպերլիազոր եւ 1 թաղային։ Կառավարության դիմաց կամերան դնում ենք, մտածում են ուրեմն ցույց կա, ու մի քանի ռոպեում ոստիկանները հավաքվում են։ Հատկապես ուժային համակարգում շատ կարևոր է կարիերայի աստիճանական աճը, մասնագիտական հմտացմանը զուգահեռ։
Նայեք ներքին գործերի նախարարի կարիերայի աճը։ Տարիներ շարունակ լինում է օպերլիազոր, բաժանմունքի պետ, պետի տեղակալ եւ այլն։ Ամենաբարձր պաշտոնը մի կարճ շրջան Դիլիջանի բաժնի պետն է։ Մեկ էլ Նիկոլը գալիս է իշխանության, ասում է, «Էս իմ դասընկերը, էս ինչի է հայտնվել Մայթին»։ Ու կարճ ժամանակ անց դառնում է ՀՀ ոստիկանապետի տեղակալ, հետո ոստիկանապետ։ Ոնց որ մյուս միջակներին է կտրուկ բարձրացրել առանց անցած ուղին հաշվի առնելու, ու մենք ունենք գեներալի համազգեստով, բայց շարքայինի պատրաստվածությամբ նախարար։ Նահեք Վահե Ղազարյանի հայտարարագիրը. 3 անշարժ գույք, տարեկան 27 միլիոն դրամի եկամուտ, փող աշխատում մարդը։ Նրա տեղակալը՝ միտինգ ցրող Արամ Հովանեսյանը, 1991 թվականից համակարգում է ու ամենաբարձր պաշտոնը եղել է Շենգավիթի բաժնի պետը, մինչև հեղափոխությունը։ Նիկոլը դարձնում է ոստիկանության պետի առաջին տեղակալ, հետո ոստիկանապետ։ Բա էս պետի լիներ։ Բա ինչու է Արամ Հովանեսյանը հանուն Նիկոլի իշխանության խաղաղ ժողովրդի վրա նռնակներ նետում։ Որովհետև եթե Նիկոլը չլիներ, նա հիմա երևի իր հայրենի Արտաշատի որևէ գյուղում թաղային կլիներ։ Կարթացի իբր ուժեղացված հսկողություն են արել եւ հայտնաբերել խաղալիք զենքեր։ Այս պատկերը դրամաբանական է, սա իրավական անկարգության հետևանքն է։ Բաղրամյան փողոցում իրար դանակահարում են, իսկ ոստիկանապետ Արամ Հովանեսյանը այդ ժամանակ հսկում էր մյուս փող ոստիկանապետի ներքին գործերի նախարարի տեղակալների հետ, որ Բաքրաց Սրբազանը հյուսիսային պողոտայից չհասնի օպերայի շենք։ Ոստիկանի պարքի ավճարը ոչ թե հանցագործություն բացահայտելու համար է իմ դրամաբանությամբ, այլ միտինգ ցրելու համար, ոնց որ ոստիկանության մասնագիտացումը փոխած լինեն։ Տավուշը հանուն հայրենիքի բողոքի ցույցերի ժամանակ Երևանի Սախարովի հրապարակից բերման ենթարկվելիս կարմիր բերետավորները կոտրել էին քաղաքացի Կարեն Գևորգյանի ոտքը։ Ավտոմեքենան իբր թե արգելված վայրում կայանելու համար 10 բարեկ ծեծել էին քաղաքացու կոտրվածքներով տարել բաժին։ Խնդրում եմ մի հատ դեպք ցույց տվեք, որ ոստիկանները հանցագործի վնասազերծելիս, բռնելիս, բերման ենթարկելիս, ձերբակալելիս ձերքի սալջարտկոն է հասցրած լինեն։ Կարճ ասած, Ժողովուրդ ջան, այս ամենը ունի կոնկրետ պատճառ։ Այդ պատճառը վստահաբար կառավարությունից եկող առաջադրանքն է։ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի ոստիկանապետի, ներքին գործերի նախարարի լավ աշխատելու ակնկալիքը հանցագործությունները կանխելն ու բացահայտելը չէ։ Եթե այդպես լիներ, հանցագործությունների թիվը չէր կրկնապատկվի համաձայն վիճակագրության։ Առաջադրանքը իշխանությունը պահելն է առաջին հերթին։ Իմ աթոռը պահեք, մնացածը ըստ նպատակահարմարության։ Մեր ոնցով լցնենք, հավատարի մարդկանցով լցնենք, բարեկամներով լցնենք, ուժով, զենքով, զորքով, զորով, շարով պահենք իշխանությունը։ Եվ այդպես է բոլոր ուղություններով։ Արցախը ինչու հանձնեց։ Պրահայի բանակցություններով, Գրանադայի բանակցություններով, Ալիևի հետ տարբեր պայմանավորվածություններով ինչ հարցեր էր լուծում։ Արդյոք իշխանությունը պահելու հարցը չէր լուծում։ Իր համար առաջին տեղում իր իշխանությունն է։